Բարև ձեզ, սկսում ենք Նեմեսիս հայրենիք չունեմ կորցնելու հաղորդաշարի հերթական հաղորդումը։ Ինչպես բոլոր հաղորդումները, այս անգամ էլ ես կպատմեմ հայոց պատմությունից մի հատված։ Պատմական էքսկուրսս նվիրված է Բաթումի պայմանագրին։ 1918 թվականի հունիսի 4-ին կնքվեց Բաթումի պայմանագիրը, որը կնքվեց, որտեղ դրանից առաջ թուրքական զորքերը խայտառակ պարտություն էին կրել Մայիսյան հերոսամարտերում, Սարդարապատում, Բաշապարանում, Ղարաքիլիսայում։ Բաթումի բանակցություններից առաջ բանակցություններ էին տեղ ունենում Տրապիզոնում։ Տրապիզոնի բանակցությունները ընդհատվեցին, որտեղ Թուրքիան պահանջում էր Անդրկովկասի անկախացումից Ռուսաստանից, որպեսզի հեշտ գրավել Անդրկովկասը։ Եվ Անդրկովկասը անկախ հռչակվեց, բայց Անդրկովկասի անկախության հռչակումը չբերեց Անդրկովկասի փրկության, այլ ավելին անընդհատ տարաձայնություններ էին լինում մուսաֆաթականների, վրաց մենշևիկների եւ հայերի միջեւ։ Ինչևէ 1918 թվականի մայիսի 11-ին վերսկսվեցին բանակցությունները Բաթումում եւ բանակցությունները թուրքական կողմից վարում էր Խալիլ բեյը։ Շատ հետաքրքիր էսվին տեսարան էր ամեն օր։ Խալիլ բեյը գալիս էր ադրբեջանցի մուսաֆաթականների հետ լավ ողջագուրվում էր, վրացիների հետ լավ ձեռքով բարևում էր, հայերի կողքից անտարբեր էր անցնում ու մի օր էլ Խալիլ բեյը գալիս է ու հայկական պատվիրակության ներկայացուցիչներին Հովհաննես Քաջազնուին եւ Ալեքսանդր Խատիսյանին մոտենում, գրկախառնվում են նրանց հետ եւ սկսում է այդ օրվա աշխատանքային օրը։ Հասկացեք ինչ էր եղել։ Մայիսյան հերոսամարտերում հայերը հաղթել էին թուրքերին եւ Խալիլ բեյը ստիպված էր հաշվի նստել հայերի հետ։ Տեսնում եք ինչ է լինում, երբ որ հայ ժողովուրդը բռունցքվում է, միավորվում է, ունենալով հրաշալի ազգանվեր, ազգասեր, նվիրալ իրենց գործի մեծ գիտակ ղեկավարներ, առաջնորդներ։ Մայիսյան հերոսամարտերի արդյունքը, ինչպես ասացինք, եղավ Հայաստանի Հանրապետության հռչակումը։ Հայաստանի Հանրապետությանը Թուրքիան ճանաչեց, որտեղ Բաթումի բանակցություններից առաջ Մայիսյան հերոսամարտերում մենք հաղթանակ էինք տարել։ Բաթումի բանակցությունները սկսվեցին մայիսին, պայմանագիր ստորագրվեց հունիսի 4-ին։ Սա Թուրքիայի եւ Հայաստանի միջև պայմանագիր էր եւ առաջինը մեր անկախությունը միջազգայինորեն ճանաչեց մեր ողերիմ թշնամին Թուրքիան։ Պայմանագիրը շատ ծանր էր, բայց առաջին կետը Թուրքիան ճանաչում էր Հայաստանին ազատ եւ անկախ։ Երկրորդը Թուրքիային էին անցնելու արևելյան Հայաստանի մեծ տարածքներ, արևելյան, ոչ արևմտյան, արևելյան Հայաստանի շատ տարածքներ, Հայաստանին մնալու էր ընդամենը 12000 քառակուսի կիլոմետր տարածք, Սևան, Էջմիածին, Երևան։ Հայաստանն ունենալու էր սահմանափակ թվով զորք, պետք է վերանային նաև հայդուկային ջոկատները, Անդրանիկի ջոկատը, որի համար էլ Անդրանիկը խռովեց Հայաստանի Հանրապետությունից։ Թուրքերը պահանջում էին իրենց հսկողությանը հանձնել Ալեքսանդրապոլ Ջուլֆա երկաթգիծը, պարզ է, որպեսզի հասնեին Թուրքիա, որպեսզի իրականացնեին իրենց մեծ Թուրանի ծրագիրը։ Պայմանագիրը ուժի մեջ մնաց մի քանի ամիս, ինչու հունիսից հետո նոյեմբերին վերջացավ առաջի աշխարհամարտը, իսկ հոկտեմբերի վերջին Մուդրոսի զինադատարով Թուրքիան պարտություն կրեց եւ դուրս եկավ Մուդրոսի զինադատարով դուրս եկավ պատերազմից։ Բաթումի պայմանագրի կապակցությամբ գերմանացի մի գիտնական, մի դիվանագետ ասել է. Թուրքերը հայերին տեղ տվեցին լողանալու Սևանում, բայց տեղ չտվեցին չորանալու։ Այսինքն մի փոքր տարածք է, ինչպես ասացի, 12000 քառակուսի կիլոմետր։ Իսկ Խատիսյանն ասում էր. մենք կբերենք վատ հաշտության պայմանագիր, բայց կբերենք նաև անկախ Հայաստան, տուն, բույն։ Եվ իսկապես, ինչպես ասել են բազմիցս, Հայաստանի Հանրապետության ստեղծումը հիմք էր, պլատֆորմ էր, որպեսզի հետագայում նրա վրա ստեղծվի խորհրդային Հայաստանը եւ հետագայում էլ ազատ անկախ երրորդ հանրապետությունը։ Հիշեցնեմ, որ Հայաստանի առաջին հանրապետության առաջին վարչապետ նշանակվել է Հովհաննես Քաջազնուին, մասնագիտությամբ ճարտարապետ, հասարակական քաղաքական գործիչ, ծագումով Ջավախքից։ Այսքանը մեր պատմական էքսկուրսից։ Սիրով ներկայացնեմ իմ հյուրին, այսօր իմ հյուրն է Մատենադարանի աշխատակից ավագ նկարիչ վերականգնող Արեգ ավանդական երգի պարի համույթի ղեկավար Արտավազդ Այրազյանը։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար, շնորհակալություն, որ դուք կաք, որ դուք ապրում եք մեր երկրում, որ դուք արարում եք, որ անխոնջ ձեր
հանգիստ առօրյա կյանքով ծառայում եք մեր հայրենիքին, ձեր հայրենանվեր, ազգանվեր, ազգասեր գործունեությամբ եւ վերականգնում եք կորսված կամ վերականգնման ենթակա, անգամ ես տեսել եմ ձեր ձեռագրերը, որոնք ձեռագիր Մատյանը, որը կարելի էր անվանել Մատյան, որտեղ ինչ վիճակում էր, տեսել եմ մոխրացած գրեթե եւ այդ մոխրացած ձեռագիր Մատյանը դուք վերածանել եք, կյանք եք տվել ձեր շնորհքի, ձեր տաղանդի, ձեր նվիրումի շնորհիվ, շնորհակալություն, նույնց եմ ասում, որ դուք ես ամեն անգամ ուրախանում եմ, երբ այստեղ հարցազրույց եմ վարում այնպիսի մարդկանց հետ, որոնց շատերը գիտեն, բայց շատերը չգիտեն, որոնք կան, որոնցով մենք հարուստ ենք։ Չեմ ուզում այդ շատ վատ հպարտ բառը ասել, որոնց ձեզանով մենք հարուստ ենք։ Սկսենք ամենասկզբից, ձեր կարծիքով, ինչ որ կատարվեց մեր երկրում, այս անկառավարելի քաոսը, այս ազգակործան շրջանը 2018-ից սկսվեց, թե ավելի շուտ։ Եվ մեկ էլ ես մի բանից եմ զարմանում, միշտ երբ որ պատմությունից բավական հեռու մարդիկ, որոնք պատմաբան չեն իմ նման մասնագիտացած, ոնց կարողացան 2018-ին ճիշտ կողմնորոշվել եւ չգնալ Նիկոլի հետևից։ Նախ ես էլ եմ ողջունում ձեզ, շատ ուրախ եմ, որ հայտնվել եմ ձեր տաղավարում, ձեր հետ մեծ պատիվ է հարցազրույց տալը։ Անկեղծ ասած, այս ամեն ինչը շատ վաղուց եկավ, 2008 թվականից սկսվեց եւ երևի դրանից առաջ էլ, երբ որ բոլոր այն ուժեղ կերպարները, որ կային քննադատվում են եւ ցեխը շփրտվում այդ մարդկանց վրա, սկսվեց հենց այդ ժամանակվանից, կարելի ասել 90-ական թվականներից, որ մեր ազգային հերոսները, ոչ կոչումով ազգային հերոսները, բայց ինձ համար կոնե հերոսի կերպար ունեցող մարդկանց վրա ցեխ է շփոթվում, պիտակավորվում են այդ մարդիկ, այդ ժամանակվանից է սկսվել այս ամեն ինչը կործանում։ Եվ պիկը հասավ 2018 թվականին եւ 2008-ին փորձ եղավ նման հեղաշրջում անելու, իշխանությունը զավթելու, ցավոք սրտի ի հաջողություն մեզ դա չստացվեց 2008-ին, ես այդ ժամանակ էլ էի դեմ այդ ցույցերին, որ մարդիկ մասնակցում են, ճիշտ է, 1-2 անգամ եղել եմ եւ այդ մարտի 1-ի օրը, որ երեկոյան բոլորը հավաքվել էին արդեն դեսպանատան մոտ, քաղաքապետարանի այդ հատվածը, որ արդեն փակվել էր, ժողովուրդը հավաքվել էր այդտեղ եւ կոչ եղավ, որ բարիկադներ կառուցեն, զինվեն, արմատուրա կար, ով ինչով կարող է թող զինվի, ես հասկացա, որ այդտեղ մեծ քաղաքացիական բախումների են տանում եւ ես իմ ընկերների հետ որոշեցինք հեռանանք, երբ որ հասանք այդ ցիրկի հատվածը արդեն, որ դեպի իջնում է կինո հայրենիք այդ հատվածը, Աշակունյաց փողոց հասանք, արդեն գմփոստները դուրս եկան, ժողովրդի աղմուկը բարձրացավ եւ արդեն այդ ժամանակվանից պարզել ինչ էր տեղի ունենում։ Հետագայում, երբ որ աշխատանքի բերումով շփվեցի մարդկանց հետ, հասկացա նաեւ ովքեր էին դրա մեջ թաթախված եւ ինչ նպատակներ ունեին այդտեղ իրականացնելու։ Այդ ժամանակ փորձ եղավ չստացվեց իրանց մոտ եւ իրենց ինկուբատորը զարգացավ 10 տարի անց եւ ստացանք այն ինչ որ ունենք հիմա։ Հայակործան, երկրակործան, ազգական տեսգործունեությունը իմ խորին համոզմամբ սկսվել է 94 թվականից, 1994-ին, երբ որ Ադրբեջանը խնդրեց զինադադար կնքել, Հայաստանի իշխանությունները համաձայնվեցին, իհարկե թերություն էր, որ պայմանագիր չկնքվեց, բայց ինչ այնուամենայնիվ դրանից հետո եղավ այն, ինչ որ իսկապես հետո դարձավ մի փոքրիկ ձնագնդից մեծ հսկա ձնեգունդ, որտեղ Թուրքիան ձեռքերը ծալած չնստեց, աշխատեց Հայաստանը կործանելու ուղղությամբ եւ կամաց կաթիլ առ կաթիլ գտնելով Հայաստանում ապազգային, հայրենադավ, անբարոյական, սկզբունքներից, արժեքներից զուրկ մարդկանց, հենվելով այդ մարդկանց վրա սկսեցին կործանել մեր երկիրը։ 2008-ին մենք 10 զոհ ունեցանք։ Այդ 10 զոհի համար 10 տարի շարունակ բսկտում էին հայրենիքս, բսկտում էին երկիրս, քննադատում էին նախկին իշխանություններին, աններում, առանց հանդուրժողականության, ամենավատ խոսքերն էին ասում նրանց հասցեին եւ նրանք հասան նրան, որ ժողովուրդը սկսեց այսպես թույն ու չարիքի, չարությամբ ներծծվել եւ պայքարել իշխանությունների դեմ։
Հասկացել է ժողովուրդը, որ սխալվել է։ Որոշ հատվածը ժողովրդի հասկացավ, որ սխալվել է։ Անկեղծ ասած 2018-ին էլ ես իմ գործունեությունը այնպեսին է, որ շատ մարդկանց հետ եմ առնչվում եւ իմ բարի համույթում տարբեր տեսակի մարդիկ են հաճախում, տարբեր ընտանիքներից դուրս են գալիս են մի գաղափարի շուրջ են հավաքվում, բայց էլի ամեն դեպքում մեր ընտանիքում էլ, ասենք կինս մասնակցում էր ցույցային, ես նրան բացատրում էի, որ մի մասնակցեք, որտեղ սա շատ վատ հետևանքներ է ունենալու մեր հանրապետության համար, մեր անկախության համար անգամ։ Նրանք ասում են, չէ, որ մենք պետք է նախկիններից ազատվենք, այս մթնոլորտը պետք է փոխվի, ես համաձայն եմ, որ պետք է փոխվեր այդ մթնոլորտը, այսինքն բաներ կար, որ ինձ էլ դուր չէր գալ։ Իսկապես նախկինները սխալներ էին գործել, որոնք այո առկա էին, բայց չես կարող ժխտել, որ սխալներ չեն ունեցել եւ կոպիտ սխալներ են ունեցել, թե մշակույթի հանդեպ, թե ազգային արժեքների հանդեպ են մեծ սխալներ ունեցել։ Այո, գիտական ոլորտից բռնած բժշկությունից, կրթությունից, ամեն ոլորտում է թերությունները մեծ են եղել, բայց որ ով պետքա փոխարիներ իրենց, էս էր հարցը ամբողջությամբ, ես էլ կողմ եմ ինքս, որ ինչ որ բան պետքա փոխվի, բայց ով գա իր փոխարեն, բոլորը ասում են, այ եթե իրանք հրաժարական տան, այն նոր մենք կընտրենք, ասում ենք դուք չեք ընտրելու, ինքը արդեն ընտրվել է, ինքը գիտի ով է, ու ձեզ թելադրելու է, որ դուք իրան ընտրեք, ամենավատը հենց դա է, որ դուք այդ ամեն ինչը չեք տեսնում։ Իսկ բերելով Նիկոլ Փաշինյանին իշխանության, ես ի սկզբանե տենց մտածել եմ ու տենց էլ գիտեի, որ տենց է լինելու, որ մենք Արցախի շուրջ ունենալու ենք մեծ խնդիրներ ու չենք կարողանալու հաղթահարենք այս ամեն ինչ։ Ու այդ ամեն ինչը ես իմ ընկերներին էլ եմ ասել։ Նրանք դե այդ ժամանակ, ինչպես բոլորը ասում էին, որ դու հանրապետական ես, ես պետք է նշեմ, որ երբեք ես էլ ինքս էլ երբեք կուսակցական չեմ եղել, բայց ստիպված տանում էիր այդ ուդարները, այդ հարվածները քո վրա, որ պետքա բացատրես։ Քեզ հենց հասնում է, երբ որ դու մշակույթի մարդ ես, մտածում ես քո հայրենիքի մասին, պետքա ընկերներիդ է բացատրես, որ ճանապարհը լրիվ ուրիշ տեղ է տանում։ Ճիշտ է, ցավոք սրտի մենք ուշ բոլորս տեսանք ինչ տեղի ունեցավ, ուշ էր արդեն ամեն ինչ։ Կորցրել ենք Արցախի 75%-ը եւ այն 25%-ը արդեն չգիտենք ուր է հայտնվելու, ում կազմում է հայտնվելու եւ հայրենիքը մեր Հայաստանը ամբողջությամբ դարել է բաց դարպասներ, ով ուզում մտնում մեր երկրում գերի են տանում մեր զինվորին։ Արդեն բնավորվել են, տնավորվել են, դուրս չեն գալիս, սա մեր համար շատ մեծ խնդիր է։ Հետաքրքիր է 2008-ի 10 զոհերը համար չներվեց իշխանությունը, իսկ հիմա 5000 պլյուս զոհ, 10000 ավել հաշմանդամ վիրավոր, ու այս վերջին այս իրադարձությունները, որ Աբովյանի, չգիտեմ, այդ պարկերի մեջ հայտնված դիակներ, Հայաստանի զինվորի, հայոց բանակի զինվորի, այդ միայն ամփոփություններ, փնթիություններ, թե նաև մինչև վերջ ազգը կործանելու։ Այս իշխանությունը լավ գիտի որտեղ ինչ խոսա եւ իր բանակը, իր համակիրները լավ գիտեն որտեղից ինչ վերցնեն եւ ինչ օգտագործեն։ 2008 թվականի 10 զոհերը անգամ նախկին իշխանությունների վրա, մեղքը նախկինների վրա էր։ Եվ Չնայած որ սադրիչ գործողություն հենց Նիկոլ Փաշինյանն ու Անահիտ Բախշյանն ու Ստյոպա Սաֆարյանն էին անում, ճիշտ է, Լևոն Տեր-Պետրոսյանը փախել էր։ Այս Արցախյան երկրորդ պատերազմի, այս տանուլ տված պատերազմի ամբողջ մեղքը բարդվում է լի նախկինների վրա, որ նախկինները այսպես արեցին չբանակը, իհարկանում կարող է բանակը լավ զինված չի եղել, բայց ունեցել ենք հնարավորություն, որպեսզի կարողանանք դեմներն առնենք։ Այսինքն նրանք 30 տարի չսպասեցին հենց հատուկ այսօրը, որ հարձակվեն, այսինքն նրանք միշտ էլ ուզեցել են մեզանից վերցնել այդ տարածքները։ Ինչի չի ստացվել, դա արդեն այլ հարց է։ Ինչի չի ստացվել, որտեղ չեն կարողացել նախկինում անեն այդ գործողությունները։ Այո, ապրիլյանին փորձ արեցին, չստացվեց իրանց մոտ, սպասեցին, մինչև կձևավորվի նոր, որտեղ համաշխարհային մասշտաբով երբ որ նայում էր, բոլոր պաշտոնները փոփոխություններ են տեղի ունենում եւ գերտերությունների ղեկավարները անընդհատ ձգտում էին որ մնային, մեր մոտ փոխվեց իշխանությունը եւ նրանք համբերատար սպասեցին։ 3 տարի անց տեսան, որ ազգը արդեն պարակված է սևերի, սպիտակների, գորշերի, չգիտեմ եսի ինչերի, գառների ու գայլերի, թուրքամետ, այո, եւ շատ հանգիստ ու հարմար պահեր հակառակորդի համար,
ամեն ինչ լուծել տեղում։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը եկավ իշխանության, մտավորականները նրա կողքին էին եւ մեկն էլ այսպես գլուխգործոց արեց, ասեց՝ միթե երազ է, սա երազ է թե իրականություն, գիտեք ում մասին է խոսքը, ուր են այսօր մտավորականները, դուք մտավորական եք, դուք նկարիչ եք, դուք համույթի ղեկավար եք, դուք աշխատում եք այդքան մարդկանց հետ եւ ես գիտեմ ձեր համույթում դուք ինչ դրված կունեք, ինչպես եք զարգացնում մարդկանց մոտ արժե համարկարգ եւ այլն։ Այս մտավորականներն ուր են հիմա։ Մտավորականության հարցում համաձայն եմ 2018-ին շատ մտավորականներ նրանք էլ էին կողմնակից հեղափոխությանը, իշխանապողությանը, բայց ցավոք սրտի նրանք շատ մեծ սխալ գործեցին։ Հեռատեսային չնայեցին այս հարցին, որ հեռանկարում նրանք կորցնելու են հայրենիքը եւ ես էլ մի օր Հյուսիսային փողոցում հանդիպեցի մտավորականներից մեկին, բավական երկար խոսացինք, ես ասացի, որ դեմ եմ այս իշխանապողությանը, հեղափոխության ասվածին եւ ես չեմ ընդունում այս ամեն ինչը։ Մի խոսքով այդպես երկար ծավալուն զրույց ունեցանք եւ բանը նրանում էր կայանում, որ այ եթե նախկինները լավը լինեին, ես իմ բնակարանը հիպոթեկով չէի վերցնի եւ ես իմ գրպանից գումար կունենայի, կվճարեի կառնեի, բայց այսօր ցավոք սրտի այսօր շատ հայրենակիցներ մնացել են անտուն։ Այո։ Առանց իրենց բնակավայրերի, ծննդավայրերի եւ լքում են Հայաստանը։ Այս շատ մեծ ցավ է մեր համար, մեր պետության համար։ Դրա համար մտավորականի տեսակներ կան ինձ համար, որ այնքան են խոսացել։ Ով է մտավորականը։ Շատ դժվար է։ Մտավորականն իմ կարծիքով այն մարդն ով գլուխը կախիր գործն է անում եւ հայրենիք է շենացնում եւ շատ չի խոսում, որտեւ ինչքան այսօր այնքան խոսացողներ կան, խոսքը արժե զրկվել է ու հա, մի բան է որ իրանց դաշտից չես խոսում, սկսում են քարկոծել եւ այլն, մի խոսքով ավելի լավ է լրես ու գլուխդ կախ քո գործ անես, հայրենիքը շենացնես, հայրենիքը կանգուն կպահես։ Մտավորականի այդ երկու տեսակն է, որոնք որ շատ են խոսում ու տարբեր ճամբարներից են խոսում եւ մտավորականներ կան, որ լուր գործ են անում ու չեն խոսում դրա մասին։ Հայրենիքը սիրելու մասին չեն խոսում, ուղղակի իրանց գործով։ Հա, բայց երբեմն մարդկանց պիտի ապացուցես, մարդկանց պիտի աչքերը բացես, թե չէ, պիտի խոսենք, թե չէ։ Այո, եկել է ժամանակը խոսելու արդեն, որտեվ մենք արդեն ծայրահեղ հայրենիքը կորցնելու ծայրահեղ վտանգի առաջ են կանգնած անդունդի եզրին, այո։ Մեկ քայլ եւ մենք կործանվելու ենք։ Մեկ քայլը ամսի 25 երև արդեն։ Հա, լավ, ամսի 20-ին դեռ կվերադառնանք, հիմա այդ մտավորականները ժամանակին պաշտպանում էին ներկայիս իշխանություններին, հիմա լռում են, ամոթից են լռում, թե դեռ չեն զարթնել։ Եթե չեն զարթնել, ես զարմանում եմ, մարդ ինչքան պիտի զոհվի։ Այն մտավորականները, ովքեր որ պաշտպանել են հեղափոխությանը եւ գտել են, որ սխալվել են, պետք է հանրային ներողություն խնդրեն ժողովրդից։ Մեկ։ Երկրորդը, որ այդ մտավորականները պետք է ուժ ունենան բաց խոսելու այլևս։ Խոստովանեն, որ սխալվել են, այո, եւ ներողություն խնդրեն ժողովրդից, որ ժամանակին ճիշտ չեն գնահատել։ Բայց հիմա ներողություն խնդրելն էլ ալերի վարժե զրկված։ Օրինակ վարչապետը հանցագործություններ անում, ներողություն է խնդրում։ Առողջապահության նախարարը ներողություն խնդրեց, որ 2200 տղաների դիակներ այդպես կարտոֆիլի պարկերի մեջ գցված են այնտեղ։ Ներողություն են խնդրում ու վերջ իրենց գործը առաջ են տանում։ Հաստատ ներողությունն էլ արժե զրկվել։ Հենց քիչ առաջվա խոսքս դա էր, որ արդեն խոսքը արժե զրկվել է եւ ոչ ներողությունն է օգնում, ոչ մի ձևի չես կարողանում արդեն։ Գործով պիտի ապացուցեն։ Գործով պետք է ապացուցել։ Օրինակ հիմա ինչ պիտի անեն այդ մարդիկ, որ ապացուցեն գործով, որ իրենք սխալ են եղել։ Առաջ կոկորդ էին խեղդում։ Առաջ ես հիշում եմ, այդ մարդկանց շրջապատում, եթե խոսում էինք ու քննադատում էինք ներկաներին, որոնք գալիս էին, հոշոտում էին մեզ։ Հիմա չեն հոշոտում, բայց հիմա չեն էլ խոսում։ Ամեն ինչ խառնվել է իրար, թացը չորի հետ, ամեն ինչ խառնվել է իրար։ Տեսեք, մի քանի տարի առաջ եթե 100 դրամ տրանսպորտը թանկանում էր, Բաղրամյան պողոտա էր փակվում եւ շաբաթներով չէր բացում այդ պողոտան։ Այսօր ամեն ինչ թանկացել է, այսօր հայրենիքը կորցրել ենք եւ հայրենիքի սահմաններում արդեն թշնամի ունենք, բայց
բոլորը նետրագոտիում են եւ եթե հիմա մենք միասին դուրս գանք, կտեսնենք քաղաքում բոլորը սրճում են հանգիստ։ Քեֆ, ուրախություն, մեխինդ, մի ուրախություն։ Ոչ մի բան տեղի չի ունեցել իբր։ Հա, ոչինչ չի եղել։ Ամսի 1-ի, հունիսի 1-ի երեխաների ինչպես էր ասում, միջազգային, հա, տոնին նվիրված այնպիսի մի ցնծություն էր Երևանում, որ գուցե մենք իսկապես հպարտենք, որ պարտվել ենք, հա։ Ես մի քիչ երեխաների տոնը չէի կապի այս ամեն ինչ, Հա, բայց այդ ցնծությունն ինչ էր, կարելի էր մի քիչ ավելի համեստ անել։ Կարելի էր համեստ անել, բայց երեխաների տոնը ամեն դեպքում պետքա երեխաները մեղավոր չեն, որ իրանց Բա այն երեխաները, որոնք չծնվեցին, այն երեխաները, որոնք կորցրեցին ծնող, այն երեխաները, որոնք կորցրեցին քույր եղբայր, բա նրանք երեխա չէ։ Տեսեք, քանի հազարներ են։ Եվ այդ ամեն ինչը շատ ցավալի եւ երկակի։ Լավ, դուք ակնարկեցիք ընտրությունները։ Ես անընդհատ մտածում եմ, որ չենք հասնի ընտրություններին, բայց հիմա ոնց որ թե մի քիչ ժամանակ է մնացել ու մի քիչ ոնց որ հավատում եմ, որ կհասնենք ընտրություններին։ Ինչպեսին կլինի ընտրությունների արդյունքը։ Հավատում եք։ Շատ ծանր է լինել ընտրությունների արդյունքը, որտեվ միակ ընտրություններն են, որտեղ այս 30 տարվա բոլոր ղեկավարները մասնակցում են եւ ժողովուրդը պետքա մեծ մասը ասում է, ես չեմ գնալու ընտրության, բայց պարտադիր պետքա գնան ընտրության, որտեվ 2018-ին որ գնում էին բոլորը, այդ չէին մտածում, որ իրենք չեն քաղաքականացում, իսկ հիմա ասում են մենք քաղաքականությունից հեռու ենք։ Լավ, ինչքան կարելի է քաղաքականությունից հեռու ապրել կործանվող նավի վրա։ Եվ բոլոր Հայաստանի կարծես բոլոր կուսակցությունները մասնակցում են այս ընտրություններին։ Այո։ Եվ նորաստեղծ կուսակցություններն են մասնակցելու եւ մարդիկ մեծ հնարավորություն ունեն ընտրելու եւ նախկինների եւ ներկաների եւ նաեւ այն ուժերի, ովքեր որ նոր են ձևավորվել, բայց Հայաստանում շատ մեծ առաքելություն են կատարել այս 30 տարվա մեջ, սերունդ են դաստիարակել, հայրենասիրություն են քարոզել եւ մեծ աշխատանք են կատարել։ Պետք է ընտրել ճիշտ մոդելը, ում ընտրել, բայց ես շատ եմ վախենում, որ նորից կվերարտադրվի այս իշխանությունը եւ մենք այդ վերջի քայլը անելու ենք զորը դեպի քայլը, դեպի զոր։ Ինչ անենք, որ չվերարտադրվեն սրանք։ Մարդկային տեսակներ կան, որ օրինակ հիմնականում մարզերում այդ խնդիրը քաղաքում միգուցե մեծ մասը անտարբեր է անցնում ընտրություններին, բայց գյուղերում մեծ մասը դեռ աջակցում է այս իշխանությանը ու դա ցավա մեծ քարոզ պետքա տարվի, ճիշտ ուղղության վրա պետքա թելադրել մարդկանց։ Պետքա շատ խոսալ այս մի քանի օրվա մեջ, մենք պետքա շատ անընդհատ խոսենք, բացատրենք, որ ճիշտ ուղղությունն է պետք, այսինքն ձեր ընտրությունից կախված է լինելու, ձեր վաղվա տունը ով է նայելու։ Մենք օրեր առաջ Տավուշում էինք Ոսկեպարում, Ազատամտում, որոնք GPS-ով որոշել են ներկայաշխանությունները հանձնել Ադրբեջանին։ Խոսում էինք բնակության հետ։ Սարսափեցի ես։ Նիկոլը մեղք չունի, իրա ջեբեն են գցել։ Այս 45 տարի առաջ տրվծվել է, ես իրենց բառերն եմ ընդգծում, տրվծվել է։ Ինչ եք ուզում այդ խեղճ տղայից։ Ու ինչի, որտեղ մարզերում միայն հմեկն է, իսկ հմեկը ադրբեջանամետ, իշխանամետ ալիք է, ժողովուրդը ոնց հաղորդակից լինի երկրում կատարվող ամեն մի իրադարձության, մանավանդ որ մարզերում հիմնականում կրթական մակարդակը բավական ցածր է։ Եթե Երևանում համալսարանի դասախոսը կամ մտավորականը, որի հետ դուք զրուցել եք եւ այլն, ունեն բավական բարձր կրթական ցենզ ու դեռ հավատում են այս իշխանություններին, այդ գյուղացին ոնց ասի, ոնց կողմնորոշվի, ոնց իմանա թացն ու չորը որն է։ Գյուղացուն անընդհատ ասում են, որ նախկիններն են մեղավոր։ Նախկինները բերեցին, գցեցին մեր գրպանես ամեն ինչ։ Հենց այդ լոզունգը, որ տարածում են, հենց այնպես չեն տարածում։ Իսկ մենք այնքան քիչ ենք, որ կարողանանք հակառակը ապացուցենք, որ հետո իրենք հսկական տեխնոլոգիաների ամենի տիրապետում են, մեծ իշխանական լծակներ ունեն, որտեղ ամենտեղ օգտագործում են դպրոց, մանկապարտեզ, համալսարան։ Չէ, համաշխարհային Սորոսի ցանցը իրենց ծառայում է ամեն ինչով։ Ամեն ձևով ազդում են եւ հոգեվոր մշակույթի վրա են ազդում եւ կրթական մշակույթի վրա են ազդում։ Իրենք գիտեն որտեղ ինչ խոսան եւ իրենց բանակը մի մարդու նման նույն բառերը անգիր ասում է։ Այդ էի ասում, որ մարզերում շատ ծանր է
վիճակը։ Դուք հաճախ եք լինում համերգներով մարզերում եւ շփվում եք ժողովրդի հետ, տեսնում եք ինչ վիճակ է, թե հիմա էլ համերգ։ Շատ քիչ փոփոխություն է, որ նկատում եմ, որ մարդիկ դարձի են եկել եւ մտածում են այլ կերպ, որ իրականում այս իշխանությունը շատ հարցեր մեղավոր է։ Իսկ ով է մեղավոր, երբ որ այդ 200 մեր զինվորները, հերոստաղերքի մարմինները այդպես գետնին էին գցած։ Ով է մեղավոր։ 8 ամիս։ Ու այն ծնողները, որոնք կարոտով sense ամեն րոպե սպասում են, որ ինչ-որ լուր կլսեն կամ գոնե իրենց զինվորի մարմինը կվերցնեն եւ պատվով հողարկավորություն կանեն Եռաբլուրում։ Այսինքն այդ հա ոնց են այդ խոսքեր չկա ուղղակի լեզուս պապանձում է, որ հիշում եմ այդ կադրերը, չի լինում խոսալ ուղղակի այդ թեմայով։ Եվ իրանք շատ հանգիստ են նայում այս ամեն ինչին եւ այդ քարոզը որ տանում են, հիմա գյուղերում որ գնաք ասեք, sense դեպք է, ով է մեղավոր, ասեն նախկիններն են մեղավոր։ Հա, նախկիններն են մեղավոր, որովհետեւ թող չսկսեին պատերազմը, նախկինները ծախել են հողերը, ինչքան էլ փորձում ես գիտականորեն փաստերով ապացուցել, միևնույն է, նրանց ուղեղը լվացվել է արդեն, Նիկոլը լավն է, նախկինները վատն են։ Դա իհարկե էլի նախկինների մեղքն է, որ այդքան ցածր կրթական ցենզ կար եւ մարդիկ չկարողացան հասկանալ ինչ է կատարվում։ Հեռուստատեսությունից բռնած։ Հեռուստատեսությունից բռնած այդ հիմար սերիալները ամեն ինչը, որ նայում ես, սիրտդ կանգնում է։ Դուք մշակույթի գործիչ որպես շատ եք շփվում, ինչպես ասացիք, մարդկանց հետ, ընդհանուր տրամադրությունները այդքան էլ գոհացնող չեն, բայց ես որ մտածում եմ, առաջ շատ էին այս իշխանությունների կողմնակիցները, հիմա ոչ այդքան։ Դա հույս տալիս է մեզ, թունելի վերջում լույս տեսնում եք։ Տեսեք, այսպես է, քանի որ մարդիկ փոխվել են եւ մի մասը արդեն ուրիշ ձև է մտածում այս իշխանությունների մասին, ընտրանքը այնքան է մեծացել, որ իրանց ընտրությունները գնալու է եւ մի մասը փոշի անալու է եւ այս իշխանությունը էլի ունենալու է դիրքը, այսինքն ամենակիչը ինձ թվում է անցնելու են ազգային ժողովի ընտրություններում, թե հիմա որ ինչ կարգավիճակով կանցնեն այդ հարցը արդեն, բայց թունելի վերջում միշտ լույս կա։ Մենք պետք է ուղղակի այդ թունելը ինչքան էլ ամուր քար է, պետք է քանդենք գլխով, ձեռքով, ճանգռելով, մեկս մեկին օգնելով պետք է քանդենք այդ թունելը, բացենք, լույսը տեսնենք։ Մեկս մեկին պետք է բացատրենք, որ այս կարծր քարը ստեղ կարող է մեր քլունգը չաշխատի, մեզ մի հատ ուժեղ ավելի լավ գործիք է պետք։ Ու փորձված գործիքներ են պետք։ Այն գործիքները, որոնք որ կարող են այդ ամեն ինչը փորել։ Ախր մենակ այս իշխանությունները չեն, ամբողջ համաշխարհային գլոբալիստական ցանցը հասել է նրան, որ հայերը նախկիններին ավելի շատ են ատում, քան թուրքին։ Հայերը մտածում են, որ ավելի լավ է թող գա թուրքը, քան գան նախկինները։ Սա մի ողբերգություն է, համազգային ողբերգություն, որ եթե քարոզ է տարվում, որ թշնամու է այլևս պետք է բարեկամական շանս է ստեղծվել մեզ համար, չէ՞, ազգային ժողովի փոխնախագահն ասեց, շանս է ստեղծվել մեզ համար։ Օգտվելով ինձ ծանոթ մարդկանց, ովքեր ճանաչում են կամ ովքեր նայել են այս հաղորդումը, շատ մտածեն եւ իրականում իմանան, որ եթե ընտրում են այս իշխանությանը, ուրեմն վերջի քայլն են անում իրանք։ Հանրապետության անկախության վերջի քայլն է դա լինելու։ Կործանվելու է մեր անկախությունը։ Ուղղակի պիտի նաև ճիշտ կողմնորոշվեն, որտեղ ասում են մենք Նիկոլին չենք ընտրում, այս նրան ենք ընտրում, այսինքն մեկին, որը Նիկոլին է տալու հետո ձեռք։ Փառք Աստծո, այսօր կան այն ուժեր, ովքեր որ ոչ նախկիններ են, ոչ ներկա են ու շատ ազգային ուժեր են։ Ազգային ուժեր, բայց այդ ազգային ուժերն էլ վերջում ում հետ կհամագործակցեն, դա էլ խիստ կասկածելի է, որտեղ եթե այսօր Հայաստանի Հանրապետություն կենտրոնական ընտրական հանձնաժողովը ասում է, որ կա 2.5 միլիոն ընտրող, դա արդեն կեղծիք չէ։ Դե կասկածելիքը մի քիչ շատ է քանդում մեր պետությունը։ Մի քիչ պետքա վստահ լինենք մեր մտքին, մեր գաղափարներին, չկասկածենք, որ այդ մարդիկ կարող է զուլվեն։ Այդ մարդիկ կարող է այնպիսի ուժեր են, որոնք գան, ասեք, այսպիսի օրինակ էլ կարող են վերել փողոցում քայլելուց, եթե մեկը ուշագնաց է լինում եւ արունացնում է, մենք անկախ մեր գիտելիքից, որ մենք բժշկական կրթություն չունենք, հասնում ենք օգնում ենք այդ մարդուն։ Մեկս բինտ ապահում, թաշկինակն ապահում, օգնում ենք ամենայն դեպս այդ արունահոսությունը, եթե տեսնում ենք ավելի ավատանում, զանգում ենք շտապ օգնություն։ Այսինքն կան մարդիկ, ովքեր կարող են փրկել։ Եթե տեսնեն չփրկեն, հաստատ մեր այս պետության մեջ կան մարդիկ, ովքեր ավելի իրենց գործին տիրապետում են մոտը։
Շնորհակալություն։ Երևի մեր ժողովուրդը պիտի կողմնորոշվի, որովհետև սա վերջին շանսն է, կողմնորոշվի հասկանա, որ այլևս ոչինչ չունենք կորցնելու։ Հայրենիք ունենք ազատ անկախ 30 տարվա, որը մեր դարավոր երազանքներից մեկն է եղել վերականգնել հայոց պետականություն, ինչպես ես նշեցի իմ զրույցի սկզբում, մենք մայիսյան հերոսամարտերում հաղթելուց հետո իրավունք ստացանք Թուրքիայի կողմից ճանաչվելու որպես ազատ անկախ պետություն, այսօր մենք պարտավոր ենք Հայաստանում ապրող յուրաքանչյուր հայ պարտավոր է հայրենիքը պահել, պահպանել, առանց մտածելու, որ սրան տա ձայնը, որովհետև սա նախկին է, նրան տա ձայնը, որովհետև սա ներկա է։ Պիտի ձայնը տանք նրանց, ովքեր որ կարող են այսօր մեր երկիրը փրկել։ Մենք նորից եմ ասում, այլևս կորցնելու ոչինչ չունենք, մեր ամենաթանկը, ամենանվիրյալը կորցնում ենք մեր հայրենիքը։ Լավ մնացեք։